Այժմ դուք կարող եք առողջություն և գույներ ավելացնել ձեր խոհանոցում։ Օրիգինալ սպիտակ կանաչ բիոլյուքս կերամայով։ Նոր արարական կերամիկական թավան լոտուսի հեղաշրջող էֆեկտով։ Վերցրեք ձեր հեռախոսը, զանգահարեք և պատվիրեք հենց հիմա։ Օրիգինալ բիոլյուքս կերամիկական թավան լոտուսի էֆեկտով։ Հեղաշրջող սպիտակ կանաչ կերամիկական խոհանոցային սպասքը առողջ կերակուր պատրաստելու համար։ Ձուկ, միս, բանջարեղեն, մակարոնեղեն և աղանդեր։ Ամեն ինչ ավելի թարմ է, ավելի թեթև և ավելի առողջարար։ Զանգահարեք և պատվիրեք հենց հիմա։